Vara Martirosyan ես բայնի սրոցի դորենն եմ։ Արմատներով մշկեղցի Սասունի մշկեղցից։ Ախսովորել եմ ես դպրոցում, հետո Աջարային համալսարանում, ուտեր դասավանդելից հետո, հետո ձեր դասախոս, հետո եկել եմ իմ Գյումրի։ Տեղահանվանել եմ մեկի լավ ատրված, ստեղ ես փորձում եմ բերի, ասում եմ դրա համար, ասում եմ ինչ շատ ենք աշխատում են ինչ-որ։ Նորմալ մարդը պետք է գոնե մի հատ արեստ իմանա, մի հատ արվեստից հասկանա, եւ մի քիչ էլ սպորտից հասկանա, այս երեք կոմպոնենտ եթե չեղա, չեմ ասում, ինքը լինի այդ ամեն տեղով, լավ արեստավոր, լավ սպորտսմեն եւ լավ շագիտային գործի, դա չի լինի, բայց մարդը պետք է դրանցից գոնե հասկանա, եթե չհասկացա, վեր իրան սովորած է բանի դեպի։ Հիմա քայլում ենք որ գյուղով? Աշնակ։ Աշնակ։ Մեզ ուղեկցում են Աշնակի միջնակարգ դպրոցի սովորողները։ Գնում ենք ծանոթանալու գյուղին։ Տղաներ, ո՞նց եք, որ գյուղով ենք քայլում։ Դուք Աշնակ գյուղի բնակիչներ եք, չէ՞ կներկայանաք մի հատ։ Ողջույն գեղեցկուհիներին, հիմա ուր ենք գնում։ Ահա, իսկ դուք գյուղի մասին ինչ գիտեք, ինչ կպատմեք։ Ինչով է օրինակ ձեր գյուղը ամենալավը առանձնանում, որ շատ եք սիրում։ Մի քանի հատկանիշ։ Իսկ այս ասունցիներին բնորոշ ինչ բնավորության գծեր ունեք դուք, ինչով եք առանձնանում մյուս մարզի բնակիչներից, բարելը, պարել գիտեք։ Ահա, որ բանեք։ Ինչ օր ունեք, կլաս է, կներկայանաս, ասես։ Գևոր Քշաուշի ծննդյան օրը ինչ եք անում։ Բոլորը հավաքվում են, մարդիկ են ուրիշ տեղից գալիս, մենք կարում ենք, կարող փոճարի Ուտեր են գալիս իրար հետ, Թամիրանք են մեզ հազա պայր սովորացում, համեն մենք իրանք սովորել։ Ամենասիրելի պարը որն է։ Իսկ քանի տնտեսություն է գյուղում։ Երևի 400 կա, բայց երևի մի 150 դուրս է գալիս։ Իսկ այն մնացածից մեջ մի 100 տանն էլ տատիկ-պապիկներն են մնացել։ Հա։